Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Անդառնալի են այսպիսի պահերը։ Դարերն են միայն ծնում իրերի այսպիսի դասավորություն։ Չմոռանանք, որ ամենաչնչին սխալը այսպիսի մի ժամանակ կարող է անդարձ կորստյան դուռ բանալ, անթիվ դժբախտությունների առիթ հանդիսանալ։ Հարկավոր է ազգովի ասպարեզ գալ, որպեսզի ժողովրդի ճակատագիրը հանձնված չլինի պատահական ուժերի տնօրինությանը։ Ամեն մի գործող պիտի ներշնչված լինի այն խորը գիտակցությամբ, որ նա կանգնած է գալիք օրերի ահեղ դատաստանի առաջ, որ այսօրվա ամենափոքր սխալը կարող է կորստաբեր լինել մեր ժողովրդի ապագայի համար։ Եվ այսօր առավել ևս այդ մեծ անհրաժեշտությունը ծառացած է ողջ հայ ժողովրդի համայն հայության առջև, և այսօր որքան էլ խոսում ենք, հարկավոր է համայն հայության ներուժը միավորել այդ հարցում, առայժմ մեր գործերը շատ թերի են, և դեռ չկա դրա այսպես ամենօրյա գիտակցված աշխատանքը, որտեվ բայց նաև պետք է ասել, որ ծնվում են, ես ամեն օր ի վերջո հանդիպում եմ այսպես հայկական ցանցային համակարգ ձևավորելու տարբեր մտահղացումների, տարբեր նախաձեռնությունների հետ, և ես կարծում եմ ամեն դեպքում այս պահին շատ կարևոր է մեր իշխանությունների կամքը, որպեսզի այդ բոլոր նախաձեռնությունները միավորվեն իրոք համաժողովրդական, համահայկական ներուժը միավորելով կայացնելու այն մեծ ակնկալիքը, որը իր հետ բերեց մեր ապրիլյան հեղափոխությունը։ Եվ բնականաբար այդ հայրենանվիրությունը, հայրենասիրությունը չի կարելի այսպես համատեղել համատարած շահեկանության, ոսկեսիրության, որտեվ դա մի արժեքը, որը չի փոխհատուցվում փողով։ Եվ եթե այսօր էլի են մոլորությունն է, որ այ աշխատավարձը քիչ է, դրա համար այ եթե բարձրացնենք դատավորի աշխատավարձը, ոստիկանի աշխատավարձը, ուսուցչի աշխատավարձը, չէ, ուսուցչինը իհարկե անհրաժեշտ է, բայց ոչ նրա համար, որ նա այսպես սիրի հայրենիքը, այլ նրա համար, որ նրա հեղինակությունը բարձրացնա, դա պետք է ուրիշներին, ոչ թե ուսուցչին, դա պետք է որպես չափանիշ, և առավել ևս, ինչ ասեմ, այ փողով մանավանդ վերջերս էլի ուզում եմ կրկնել, երբ որ նույնիսկ ինքնապարգևատրման ճանապարհով մարդիկ փորձում են իրենց աշխատանքը իմաստավորել, ամենամեծ իմաստավորումը դա հայրենիքին ծառայելն է, ինչպես Տերյանն է ասում, կա ավելի վեհ երևույթ, քան այ հայրենիքին նվիրվելը, մանավանդ այս ճակատագրական պահին, երբ որ մենք ամեն ոլորտում, ամեն մեկս երկիր կայացնելու մի հսկայական առաքելություն է մեր բոլորի առջև։ Եվ այդ միասնության հետ կապված Տերյանը շարունակում է. Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։